Բոլորը տարած մեր մի բան կարելի ու։ Իսկ որոշակցան համար ավելի հեշտ կլինի ձայներ բերել հանրապետականի, որ անցած անգամ ռեյտինգային ընտրակարգով եկար աճ, թե այս անգամ որ ԿՊ-ի ցուցակով։ Գիտեք, հիմա ընդհանրությունը անելու ժամանակը չէ։ Գեգա ժամանակը դերեւ։ Ռեյտինգային օկ առաջադրվեք։ Չէ։ Դուք որ տարածքում եք առաջադրել։ Շիրագուլ։ Պարոն Ցոլակյան, ոնց որ այդ որոշումը կայացրեցիք, դժվար էր թե ուղղակի միանգամից երբ որ առաջարկեցին, արդեն ընդունեցիք առաջարկը։ Այդ որ ասեմ, շատ դժվար էր կամ հեշտ էր բանկ փոխվի դրանից։ Ինչպես եղան քննարկումները, ինչպես համաձայնեցիք, ինչ պայմանը։ Առաջարկություն եղել, համաձայնվել եմ։ Քաղաքացիական պայմանագրից ասում են, որ ընտրացուցակում քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակում ընդգրկում են մարդիկ, որոնք իրենց կենսագրությամբ ցույց են տվել, որ նախկինում էլ աջակցել են հեղափոխությանը հենց սկզբից, իրենց աջակցությունն են բերել, հա, հեղափոխական թիմին դուք հաստատում եք։ Այդպեսի բան հաստատելու կան չունեմ, որովհետև ես որևէ մեջին աջակցելու բանեցերի խնդիր չեմ ունեցել։ Իմ աջակցությունը կայացել է ընտրությունների ժամանակ արդեն ազգային ժողովում իմ վերաբերմունքը ցույց տալով։ Վարչապետին ընտրության մասին։ Բայց ուրախ եմ, ինչու հիմա որոշեցիք այսպես ասած ընդունել այդ առաջարկը, եթե չեք աջակցել այդ թիմին։ Ի՞նչն է պատճառը, ձեր ճարաչնել եք ուզում մատուցել։ Դուք ինչի՞ սխալ մեկնաբանեցիք իմ ասածը։ Չաջակցել ի՞նչ է նշանակում։ Ես ասաց երբ եմ սկսել աջակցել։ Ես ճանապարհ չեմ փակել, չեմ քայլել, դրանք չի եղել։ Բայց ես իմ վերաբերմունք արտահայտել եմ ընտրությունների ժամանակ։ Եվ դրանից հետո ես ասել եմ, հայտարարել եմ, որ ամեն ձևով ես պատրաստ եմ օգնելու աջակցելու, եւ հիմա իդել աջակցելու բա եւ ցանկանում աջակցել այս ձևով։ Պարոն Ցոլակյան, Շիրակի բնակչությունը ինչպես է, Շիրակի բնակչությունը ինչպես են կանելու։ Այսինքն նախկինում ՀՀԿ թիմից էի խմբակցությունից, հիմա քաղաքացիական պայմանագրից որ առաջադրվել է իշխանության մեջ։ Եվ իշխանության մեջ լինելով ես ներկայացել եմ առանց կուսակցական լինելու, ես հանրապետական կուսակցության անդամ չեմ եղել։ Եվ իշխանությունները ինձ ժամանակ ինձ առաջադրել են, ասել են առաջադրի հանրապետական խմբակցության կողմից։ Ես առաջադրել եմ ինձ ժամանակ այդ կողմը։ Հիմա իրավիճակը է փոխվել, այսպես ասենք, եւ ես իրավիճակը փոխելու ծավալս ես իմ օգնությունը, ես եմի աջակցությունը քաղաքացական պայմանագրի կուսակցության ուժում արտահայտել այս ձևով։ Հնարավոր է անդամակերպեք։ Ես կուսակցական չեմ եղել, չեմ լինելու, միանշանակ դա։ Ես երբևիցե որևէ մեկի հետ մտերմություն չեմ ունեցել, ես pedagogական ծառայող եմ եղել եւ իմ աշխատանքը կատարել եմ որպես pedagogական ծառայող։ Ես որևէ անձնական սեր հարաբերություններ որևէ մեկի հետ չեմ ունեցել երբևիցե։ Սա ավելի վաղ սովետական միջազգային ժամանակներից։ Եվ միշտ եմ ունեցել աշխատանքի մեջ իմ վերաբերմունքը աշխատանքի նկատմամբ եւ ոչ թե անձնական։ Իսկ նոր իշխանություն դա կերևա։ Նոր իշխանության հետ աշխատանքը ինչպես է, պարոն Ցոլակյան, նոր իշխանության հետ աշխատանքը ձեր համար։ Նոր իշխանության հետ ավելի հեշտ աշխատել, պարոն Ցոլակյան։ Աշխատողի համար տարբերությունը շատ մեծ չի, բայց այսօրվա դրությամբ ավելի հեշտ է, այն իմաստով, որ ավելի ազատ են հավանաբար իշխանության մեջ աշխատող մարդիկ իրենց գործողություններում, իրենց կարծիք ասելու եւ այլն եւ այլն հարցերում։ Արդյոք դուք նախագահ ծեր սակցիան վերահսկողական ծառայության ղեկավարն ազատ չէ ընդառանալ այդ ամենը մեր ուղղությամբ աշխատանքական ծառայել եւ այս մասին գրվել է մի անգամ էլ։ Եթե ես վերահսկողական ծառայության ղեկավար եմ եղել, ինչու այս կամ այն բանը չեմ տեսել։ Ուրեմն ասեմ, որ վերահսկողական ծառայությունը ունեցել է իր գործառույթները, ունի իր կանոնադրությունը, որտեղ նշված է կոնկրետ այն ֆունկցիաները, որ կատարում է վերահսկողական ծառայությունը։ Որոնք են դրանք։ Առաջինը՝ նախագահի հրամանագրերի եւ կարգադրությունների կատարման վերահսկողությունը։ Եվ դրանից բացի մյուս հարցը՝ նախագահի հանձնարարականների առանձին կատարումը։ Ես չէի կարող իմանալ, որտեղ ինչ է կատարում դա այն ֆունկցիաների մեջ։ Դրա համար կային ուժային կարուսներ եւ այլն, որոնք պետք է զբաղվեն այդ հարցով։ Եվ պետք չի ինձ վերագրել այն բանը, որ ես կարող եմ կամ չեմ ուզել կամ չկա այդպեսի բան։ Ռոբերտ Քոչարյան